Լրահոսից առանձնացրել էինք այսքանը, այժմ տաղավարում ինձ հետ է իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը։ Ողջույն Արթուր։ Ողջույն Ժիրայր։ Արթուր, նախորդից քննարկում է Եվրասիական տնտեսական միության մի խորհրդարանական նիստը, որ տեղի ունեցավ ծաղկաձորում, մասնավորապես Ռուսաստանի վարչապետի մասնակցությամբ եւ նրա որոշ դիտարկումներ, ինչու են այդքան բուրըն արձագանքում։ Դե գիտես, դեռ սկսած 2010 թվականից, երբ օտարալեզու դպրոցների մասին օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եկավ իշխանությունը, այն ժամանակվա խումբ ձևավորվեց, բոյկոտ սկսվեց, որտեղ ցույցեր եւ ամենատարբեր միջոցառումներ կազմակերպվեց, անգամ Մելիք Ադամյան փողոցը այդ ժամանակ ցույցի մասնակիցները փակեցին, նրանք դեմ էին հանդես գալիս հատկապես ռուսական դպրոցների կառուցմանը կամ վերաբացմանը Հայաստանի Հանրապետությունում։ Երեք միջկառավարական նիստից առաջ, երբ հանդիպել են Հայաստանի եւ Ռուսաստանի վարչապետները, Միշուստինը Կրկին Նիկոլ Փաշինյանին հիշեցրել է Հայաստանում ռուսական դպրոցներ բացելու կարևորության մասին, այստեղ պաշտոնական հաղորդագրություններում եւ կարծես տեսանյութերում վարչապետի պատասխանի մասին որևէ հիշատակում չկա, բայց այստեղ հատկանշական է ժիրել, որ 2010 թվականից սկսած, երբ սկսվեցին նմանատիպ ակցիաները ռուսական դպրոցների բացման կամ կառուցման շուրջ, այս օր իշխանություն հանդիսացող շատ ներկայացուցիչներ, կարծում եմ մեր հասարակությունն էլ գիտի, դու էլ անունները չհիշատակեմ, հանդես էին գալիս դեմենք օտարալեզու դպրոցների բացման նախաձեռնության շարքում էին եւ այս նախաձեռնությանն էին դեմ հանդես գալիս։ Հիմա հատկանշական է, թե ինչ է փոխվել այս ընթացքում, հատկապես որ վերջին շրջանում 44-օրյա պատերազմից հետո ռուսական կողմը ամենատարբեր աղբյուրներով եւ խողովակներով կրկին ինտենսիվացրել է Հայաստանում ռուսական դպրոցների բացման հարցը։ Իրավիճակ Արթուր, իրավիճակ է փոխվել։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստատիտողներ, տաղավարում ինձ հետ էր իմ գործընկեր Արթուր Աղաբեկյանը, չմոռանաք հավանել ու միանալ առաջին լրատվականի YouTube-յան ալիքին եւ հետեւել մեր աշխատանքին։